Գործընկերներ ջան, նախ շնորհակալ ենք, որ այսքան ժամանակ լուսաբանում եք ստեղծված իրավիճակը, որը իսկապես մարդկայնորեն, մեղմ ասած, արտառոց է։ Պարոն Ֆերոյանը ի սկզբանե հենց առաջին պահից ներգրավել էր որպես պաշտպան։ Մի կարճ ժամանակ անց արդեն հնարավորություն ունեցանք նաև այլ գործընկերներով ևս ներգրավվել։ Մեղադրանքը կարծես թե արդեն բոլորի համար բացահայտված է, ենթադրաբար բարեգործության արգելքի խախտմանն է վերաբերում։ Մենք նախաքննական գաղտնիքից ելնելով շատ փակագծեր այս պահին սահմանափակված ենք ներկայացնելու, բայց մի բանը հստակ է, որ այն ինտենսիվությունը, որը փոխանցվեց այս գործին, որի ոչ մի հիմնավորում առկա չէ, դա հստակ է եւ փաստ է, որ պատկերացնեք, մենք գործ ունենք մարդկային տեսանկյունից շատ ծանր իրավիճակի հետ։ Գոհարը հարցաքննելու կամ հարցաքննվելու նույնիսկ օբյեկտիվ հնարավորություն չուներ, զուտ մարդկայնորեն եմ ուզում նշել, որովհետև իր ամբողջ միտքն երեխայի հետ է կապված։ Մենք խոսում ենք փետրվարի 20-ին ծնված երեխայի մասին։ Մանկահասակ եզրույթն էլ նույնիսկ տեղին չի, շատ փոքր երեխայի մասին ենք խոսում, նորածնի մասին ենք խոսում։ Այս իրավիճակում իսկապես ես չգիտեմ, պարոն Ֆերոյանը իր փորձում ունեցել է արդյոք նման իրավիճակ, ես չեմ ունեցել, որ կարողանաս անձին նման իրավիճակում պաշտպանես, երբ մարդկային, մայրական իրենց հոգեվիճակը թույլ էլ չի տալիս դա։ Այս պահին որտեղ է տիկին Ղումաշյանը։ Այս պահի դրությամբ դեռևս գտնվում է Հակակոռուպցիոն կոմիտեի Մոսկովյան 1 հասցեում գտնվող շենքում։ Ինչ է կատարվում ներսում։ Արի շարունակեմ ես։ Ֆերոյանը թող շարունակի արդեն գործընկերներ։ Բացի այդ էմոցիոնալ մասից, հա, որ Գոհարը իր խնամքին ունի ամիս եւ կես, հա, օրեկան երեխա, այսինքն մոտ 40 կնոր է լրացել երեխա եւ երեխան սնվում է բացառապես մայրական կաթից, այդ էմոցիոնալ, սենց լավ է, այդ էմոցիոնալ ֆոնից զատ պետք է ակնհայտորեն փաստենք, որ մենք գործ ունենք բացարձակ ապօրինի քրեական հետապնդման հետ, որը ոչ այլ ինչ է, քան ակնհայտ քաղաքական հետապնդում, շատ ոչ վաղ անցյալում, հա, կարճ հարցազրույցներից մեկում ես անդրադարձա, որ քաղաքական հետապնդումը դա այնպիսի դրսևորում է, որ ցանկացած իրավիճակին կարող են բերել, կպցնել եւ դրան տալ իրավական, այսպես ասած, քրեա իրավական երանգներ։ Ղումաշյան Գոհարը որևէ կապ եւ առնչություն չունի իրեն առաջադրված մեղադրանքի հետ, սա մենք համարում ենք ապօրինություն, քաղաքական հետապնդման դրսևորման առանձնահատուկ ձև, իսկ երբ որ այդ քաղաքական հետապնդումը դրսևորվում է, ասենք, մայրական հատուկ խնամք պահանջվող երեխայի ծնողի նկատմամբ, սա առավել քան մտահոգիչ եւ խնդրահարույց ենք համարում։ Այս պահին առաջադրել են մեղադրանք եւ պետքա որոշեն, տանում են դատարան կալանքի սանկցիայի, չնայած ձերբակալել են դատարան կալանքի սանկցիայի ներկայացնելու նպատակով, բայց վարույթն իրականացնող մարմինը ինքն է որոշելու, իր դիրքորոշումը կփոփոխվի, գրավ կկիրառեն, այսինքն խափանման միջոցի վերաբերյալ հարց պետքա քննարկվի։ Պայմանավորված որոշման ընտրությունը, ինչ պիտի արվի։ Ես չեմ կարող ձեր հարցին պատասխանել, ես չգիտեմ, թե իրանք ինչ պետք է անեն եւ ինչ սկզբունքներից ելնելով պետքա որոշեն, օրինակ, որ Գոհար Ղումաշյանին պետք է տանեն դատարան կալանքի սանկցիայի, առավել եւս, որ վերջինիս երեխան յուրաքանչյուր 3 ժամը մեկ կերակրվում է ու ունի հատուկ մայրական խնամքի կարիք։ Իսկ ժամկետը, ինչ ժամկետի մասն է խոսքը, երբ է որոշումը կայացվելու։ Ենթադրում եմ, կարճ ժամկետում մենք տեղյակ կլինենք դրա մասին, առաջիկա 1-2 ժամվա ընթացքում պարզ կդառնա։ Հարցաքննությունն ավարտվել է, Ղումաշյանը հայտնել է, որ հրաժարվում այս պահին ցուցմունք տալուց, քանի որ իրան ֆիզիոլոգիական առումով լավ չի զգում եւ պետքա խորապես քննարկի իր փաստաբանների հետ եւ տա մանրակրկիտ ցուցմունք, բայց այդ մեղադրանքի շուրջ ինչ-որ հատուկ ցուցմունք տալու բան էլ չունի, քանի որ դրա հետ ինքը որևէ կապ եւ առնչություն չունի։ Մենք սպասելու ենք, երբ որ վարույթ իրականացնող մարմինը մեզ կտեղեկացնի իրենց հետագա գործողությունների մասին։ Այս պահին որևէ տեղեկություն չունենք իր մասին։